Դուք այլու առաջ եք, ձեզ հետ է Անժելա Թովմասյանը, այսօր իմ հյուրն է Դեմոկրատական կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը։ Ես այսօր այս հարցը առիթ ունեցել եմ հնչեցնելու նույն հարցից, չեմ էլ ուզում ընթերցել, պարզ է արդեն Չավուշօղլին իր վերջին հարցազրույցում հաստատեց, որ այն ծրագիրը, որ փորձում են, շարունակել են փորձել իրագործել Սիրիայում, գրեթե նույն մտահղացումներ, նույն ծրագրերն ունեն այստեղ։ Սա գալիս է հաստատելու այն, որ մենք գործ ունենք ոչ թե Ադրբեջանի հետ, այլ գործ ունենք մեծ, այսպես ասած, թուրանական թուրքական ծրագրի հետ։ Մեր քայլերը եւ գործողությունները արտաքին քաղաքականության մեջ, ինչպիսի քայլեր հիմա պիտի արվեն, ես ամեն օր մենք կրկնում ենք դրա մասին, հիմա ճիշտ պահը չի դրա մասին խոսելու, որտեղ կգա ժամանակը բաց թողումների, թերացումների մասին կխոսենք։ Հիմա ճիշտ պահն է հնարավորինս օգտակար լինել եւ առաջարկներով հանդես գալ։ Խնդրեմ։ Ուրեմն շատ ուրախ եմ, որ Չավուշօղլուն վերջապես հաստատեց, որ մենք էլ համոզվեցինք, որ այդպես է։ Բոլորս գիտենք, որ Թուրքիան է այսօր պայքարում մեր դեմ։ Այլևս Ադրբեջանը իսկապես վիլայեթն է Թուրքիայի եւ շարունակելու այդպիսին մնալ։ Որովհետև սա շատ կարևոր հանգամանք է, որի մասին մենք պետք է բարձրաձայնենք աշխարհով մեկ։ Այսօր Թուրքիան իրականացնում է իր վաղեմի երազանքը միավորելու թուրքալեզու պետությունները։ Սկսված է այդպիսի գործողություն։ Եվ ինքը հիմա փորձում է Ադրբեջանի հետ միավորվել, այսինքն ցամաքային տարածքով, դա միակ ճանապարհը Նախիջևանով դուրս գալ Մեղրի եւ շարունակել, սա իրենց ծրագիրն է, պետք է բոլորս հասկանանք դա։ Երկրորդը, նա իրոք միավորելով երկուսին շարունակելու է պանթուրանական, ուրեմն իր մտահղացումը, իր ծրագիրը իրականացնել արդեն Միջին Ասիայի երկրների հետ, եւ այդ ժամանակ ես ուզում եմ պարզ ասեմ, որ շատ վատ է լինելու ոչ թե միայն Հայաստանի համար, այլ Ռուսաստանի, Չինաստանի, Իրանի Իսլամական Հանրապետության, Եվրոպայի համար, նաեւ Միացյալ Նահանգները այստեղ պետք է անհանգստանան։ Ինչու՞։ Որովհետև Թուրքիան ոչ թե միայն ուզում է այդ գործողությունը իրականացնել, դրանով կանգ առնել։ Երկրորդ փուլը լինելու է նեոօսմանական կայսրության որոշակի վերականգնումը, ուզում եմ հիշեցնեմ Լիբիա, Սիրիա, Հունաստանի դեմ, Կիպրոսի դեմ, Իրաքի դեմ եւ այլն, այդ ամբողջ արդեն կոնտուրներն են, որը ձևավորվում են, եւ երրորդ փուլը դա լինելու է արդեն պանիսլամական կառույցի ձևավորումը, ինչու են դա անում։ Եթե օբյեկտիվ մոտենանք այդ հարցին, ապա խոսքը գնում է նրա մասին, որ իրենք ձևավորում են իրենց բևեռը, աշխարհաքաղաքական բևեռը։ Կա Ամերիկա, կա Ռուսաստան, Չինաստան եւ Եվրոպա ինչ որ չափով, այս ժողովուրդները փորձում են իրականացնել։ Ինչու եմ ասում բոլորին է վատ լինելու, որովհետեւ դուք պատկերացրեք Ռուսաստանում 25 միլիոն մուսուլման է ապրում եւ այնտեղ շատ հնարավոր է Վոլգայից սկսած եւ այլն Յակուտիայով, Ալտայով վերջացած այդպիսի բզկտումներ լինեն։ Չինաստանում ույգուրներն են, մոտ 80-ից 100 միլիոն ժողովուրդ են։ Իրանի համար ինչու է Իսրայելը Ադրբեջանի հետ համագործակցում, որովհետև Իրանը իր թշնամին է, ուրեմն Ադրբեջանի միջոցով փորձում է վնասել Իրանի Իսլամական Հանրապետությանը։ Ուրեմն այստեղ Հայաստանի այսօրվա մեր ամենագլխավոր խնդիրը այն ինչ որ մենք անում ենք ռազմական դաշտում դա պարզ է եւ անհրաժեշտ է շարունակել միանշանակ մենք պետք է հաղթենք, որովհետեւ ուրիշ երկ չունենք, մենք հակառակ պարագայում ցեղասպանական գործողություններ են լինելու այստեղ, ես դա առանձնացնում եմ այդ հարցը, մենք պարտավոր ենք այսօր աշխարհին զգուշացնել, պետք չի կարծել թե բոլորը հասկանում են այս ամենը, կամ եթե հասկանում են ինչու չեն գործում։ Այսօր մենք տեսնում ենք, որ չեն գործում, ուրեմն մենք պետք է պարտադրենք, որ նրանք հասկանան եւ շարունակեն գործել։ Ինչ է քննարկում Ռուսաստանում, եկեք տեսնենք։ Դրանք քննարկում են երկու հարց, որի փրթե այո, Թուրքիան միջամտություն է արել, աջակցում է, իսկ փաստացի չի աջակցում, նա մասնակցում է եւ իրականացնում է այդ գործողությունները։ Երկրորդը, որի փր նա ODKB-ն է ուզում դիսկրեդիտացիայի ենթարկի, շատ լավ, բայց ամենահարցը իր գլխավոր Թուրքիայի Անդրկովկաս մտնելն է եւ սրանով հաստատվել այս տարածաշրջանում։ Եկեք պարզ խոսենք, Բաթում այլևս վրացական քաղաք չի, թող ինձ ներեն իհարկե։ Թիֆլիսը շրջափակված է։ Այո, մեր սահմանում ադրբեջանական քանի գյուղեր են։ Այո, Նախիջևանը հստակ արդեն թուրքական ազդեցության տակ է,
որովհետև մենք դրա մասին 4 տարուց ավել է խոսում ենք, որ մենք պարտավոր ենք բարձրաձայնել այդ ամենի մասին, եւ երրորդը մենք նույնպես տեսնում ենք, որ թուրքալեզու պետությունների միություն հասկացությունը արդեն իսկ գրանցված է, ընդամենը մի կես տարի, մի տարի առաջ Բաքվում այդպիսի պայմանագիր կնքվեց։ Բայց այդ ինչի մասին դուք խոսում եք կամ բաց թողում եք կամ այս փուլում է պետք է հասցնել միջազգային հանրությանը։ Եվ այդ միջազգային հանրություն հասկացությունը հետեւյալն է, ոչ թե վերացական, այլ նրանք, ովքեր շահագրգիռ են, որպեսզի մեզ լսեն եւ իրենց շահերից լսեն։ Իրան, Չինաստան, Ռուսաստան առաջնային, Եվրոպան անպայման, որովհետեւ գլուխները շատ է ցավելու, երբ որ թուրքերը այստեղ ամրապնդվեն, ուշադրությունը շեղելու են նաեւ չմոռանան, որ Վիեննայի դարպասների առաջ էին կանգնած թուրքերը ժամանակին, այնպես որ իրենք էլ ապահովագրված չեն։ Ես ուզում եմ ասեմ, որ Էրդողանը եւ իր այդ թիմը այսպես կոչված այսօր շատ վտանգավոր խաղ են սկսել եւ վաբանկ են գնացել։ Մոսկվան հավանություն չտվեց Լեռնային Ղարաբաղի հակամարտության Ադրբեջանի քաղաքական աջակցության մասին Թուրքիայի հայտարարությանը Պեսկովն ասել է, այսինքն այդ գիտակցումը կա եւ հավակնություններն Միանշանակ, որ Ռուսաստանը հասկանում է, թե ինչ է լինելու, եթե Թուրքիան իսկապես գա Անդրկովկաս, առնվազն Անդրկովկաս, ինքը շատ լավ հասկանում է, որ դա շարունակություն է ունենալու եւ Հյուսիսային Կովկասում եւ այլտեղ։ Իրենց ծանր հրետանի Սալավյովն էլ, չգիտեմ, ծանոթ եք չէ՞ թե հայտարարեց դրա մասին, որ սա միայն Հայաստանի խնդիրը չի։ Ես երեք հարցազրույց եմ տվել Կոմսոմոլսկայա Պրավդա թերթի ռադիոյի ուղիղ եթերում եւ այս ամբողջը նաեւ փորձել եմ այնտեղ ներկայացնել։ Բայց հարցը հետեւյալն է, դա պետք է արվի պաշտոնապես։ Ես հիմա առաջարկում եմ մեր կառավարությանը Արտաքին գործերի նախարարությանը, այն ամբողջ մոնիտորինգը, որը իրենք արել են, մենք ունենք բոլոր փաստարկները հաստատելու, որ Թուրքիան իսկապես ոչ թե աջակցում է, նորից եմ կրկնում, այլ մասնակիցն է եւ իրականացնում է իր ծրագիրը։ Եվ դա ոչ միայն հայտարարությունների տեսքով, այլ շատ կոնկրետ միջազգային հասարակ բան վերցրեք Նախիջևանում ինչ գործ ունի Թուրքիան ընդհանրապես։ Դուք քչերից եք, որ չգիտեմ, տարիներ շարունակ դրա մասին խոսում եք, ասում եք, որ ասում էի ժամանակն է դրա մասին խոսել։ Մեր սահմանային լարվածությունը դա էլ չբերեց, զգոնության եւ շատերն ասում են, որ քիրվայական քաղաքականության հետևանքներն էր։ Կա այդպիսի բան, թե ինչ որ հույսեր ունեին, որ իբր այսպես որ մենք հայտարարենք, որ խաղաղ ենք, խաղաղություն ենք ուզում եւ այլն, նրանք էլ այդ ամենը լսելու են։ Աշխարհը փոխվել է։ Աշխարհը խոսում է ուժի դեզվով, այս պետք է հասկանանք եւ մենք հիմա որպես դաշնակից երկիր Ռուսաստանը դա առաջնայինն է մեզ համար բոլոր այն խոսակցությունները, որոնք հիմա փորձ են անում ինչ որ ձևով հարցականի տակ դնել Ռուսաստան-Հայաստան փոխհարաբերությունները, դրանք դավաճանական են, միանշանակ, ներքին մասին է խոսքը, որովհետեւ դա մեր անվտանգության երաշխավորն է այսօր, պարզ պիտի խոսենք, այն առումով, որ իհարկե կռիվ անողը մենք ենք, մեր փոխարեն ոչ ոք չի գնալու պատերազմի, մենք պարտավոր ենք միասնական լինել եւ այդ ամբողջ հայությունը համախմբվել է այսօր դրա համար, որ պաշտպանի մեր սեփական ճակատագիրը եւ թույլ չտա ցեղասպանական գործողություններ լինեն նորից, իսկ դա իմիջիալոց հստակ պետք է հասկանալ, որ եթե Թուրքիան իսկապես կարողանա հաջողության հասնել, միանշանակ է, որ նա շարունակելու է ցեղասպանական գործողությունները եւ ես ուրախ եմ, որ երեք Նիկոլ Փաշինյանը Մոսկվայի եթերում դա ասեց, որ մենք անընդհատ հասկանում ենք այդ վտանգը։ Ուղղակի այս պահին պետք չէր միայն ասել, 2-2.5 տարի շարունակ, երբ որ ցեղասպանության մասին այս ընդհանրապես այս ամեն ինչը կողք էր դրված, երբեմն լինում է այսինքն բայց հիմա դա է ձևակերպումների հարցն է այստեղ իմիջիալոց։ Ուրեմն մենք տեսեք, ինչու ենք մենք ինչ որտեղ տանուլ տալիս տեղեկատվական։ Ես ուզում եմ միեդի որոշման հետ կապել դա, բայց մինչ այդ երկու դիտարկում եւ ձեր մեկնաբանությունը, համարոտ։ Փաշինյանը հայտարարել է, որ Պուտինի հետ չի քննարկել 102-րդ ռազմաբազայի ներուժի կիրառման հարցը, սա մեկ հարց, ձեր գնահատականը սրան։ Փաշինյանը դեմ է արտահայտել Մոսկվա-Երևան-Բաքու եռակողմ գագաթնաժողովի անցկացմանը։ Ճիշտ եք տեսնում սա, թե ոչ, ինչու։ Ասեմ ինչու։ Առաջին հերթին այսօր դրա կարիքը իսկապես չկա 102-րդ բազայի, այո, այս փուլում չկա։ Տեսեք ինչ մի խնդիր կա։ Մենք արդեն խոսում են դրա մասին, պիտի պարզ ասել արդեն։ Եթե մենք փորձենք հիմա օգտագործել Իսկանդերը եւ Սկատը, այն ինչպես ասում են, մալը նիկամու не покажется։ Որովհետեւ դա ամենահզորագույն այսօրվա զենքն է, որը ունի միայն Հայաստանը,
Ռուսաստանից բացի իհարկե։ Այսինքն Ռուսաստանի նախագահը ուղղակի նվիրել է Հայաստանին այդպիսի զենք։ Հիմա, եթե մենք այդ զենքը օգտագործում ենք, այդ դեպքում արդեն լրիվ այլ քաղաքական եւ իրավական դաշտ է ձևավորվում ռազմական տեսանկյունից նաեւ։ Ինչու, որովհետեւ այստեղ արդեն այլ մի մակարդակի է բարձրանում այս պատերազմի ուրեմն գործողությունները։ Ուրեմն այստեղ ճիշտ է ասում, որ 102-րդ բազայի հնարավորությունները դեռ պետք չի օգտագործել։ Բայց մենք հիմա տեսնում ենք, որ F-16-ը օգտագործվում է Թուրքիայի այդ ռազմական օդանավերը, որոնք շատ լուրջ, պետք է ասենք, ամերիկյան արտադրանք են, եւ դրա դիմաց մենք պետք է ունենանք քաղաքական լուրջ պաշտպանություն, որովհետեւ նրանք ավերիչ են։ Հիմա այս խնդիրը պետք է կարգավորի մեր ռազմական իշխանությունը։ Մյուս հարցը Ռուսաստանի Դաշնության հետ է։ Միասին իհարկե, որտեղ մենք ունենք հակաօդային պաշտպանություն, միասնական հակաօդային պաշտպանություն, մենք ունենք միասնական զորախումբ եւ այլն եւ այլն։ Մենք իրոք ամբողջովին շահկապված ենք եւ մենք իրենց ազգային անվտանգության նաեւ համակարգում ենք նաեւ։ Ուրեմն այս պահին սա առաջինը, երկրորդ հարցը, որը Մոսկվա-Երևան Բաքու երակոմ գագաթնաժողովի շատ ճիշտ է, այս մթնոլորտում իսկապես չի կարելի նստել։ Այլևս էլ բանակցություններ, հասկացությունը ինչպիսին եղել են մինչև այսօր, այլևս չեն կարող լինել, որովհետև մի խնդիր կա, եթե մենք հիմա ճանաչենք օրինակ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության որևէ մի կարգավիճակ, ես դրա մասին ուզում եմ առանձին ասեմ, ուրեմն կնշանակի, որ Մինսկի խումբը այլևս գոյություն չունի, դա պետք է հասկանալ։ Մենք պիտի վերադառնանք նորից։ Այո, բայց մենք իրավունք էլ չունենք չճանաչելու Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ինչ որ մի կարգավիճակը, ասեմ որ պարզ լինի մեր ժողովրդի համար։ Մեկը դա անկախ հանրապետություն կարգավիճակն է։ Երկրորդը միացումն է։ Երրորդը մենք ճանաչում ենք նրա ձևավորման լեգալ ձևը, լեգիտիմ ձևը, այսինքն օրինականությունը, որ ինքը դուրս է եկել Ադրբեջանի կազմից, օրինական ճանապարհով այդ դրա մասին շատ խոսել ենք։ Բայց նա կա, որ ինքը երբեք չի եղել անկախ Ադրբեջանի կազմից։ Չէ, անկախ Ադրբեջանի հարցը չի։ Մենք երբ որ խոսում ենք նրա մասին, որ նա դուրս է եկել, դա խոսքը գնում է 90 թվականի իրավիճակին, երբ որ նա օգտագործել է սովետական միության օրենքը, ապրիլի 3-ի օրենքն է դա, որը իրավունք էր տալիս ինքնավար մարզերին դուրս գալ այն հանրապետության կազմից, որը դուրս էր գալիս խորհրդային միության կազմից։ Դա արել է Արցախը, հետո ամսի 10-ին դեկտեմբերի արել է հանրաքվե եւ դուրս եկել։ Հիմա այս մի տարբերակ, որը որ կարելի է իսկապես օգտագործել, որպեսզի մենք տանք կարգավիճակ, որպեսզի մենք Արցախի հետ հիմա դաշինք ձևավորելու իրավունքը օրինականացնենք։ Շատ լավ, եւ մենք ժամանակ չունենք, վերջին հարցը Միեդի որոշումը Հայաստանի եւ Ադրբեջանին կոչ է արել դադարեցնել հակամարտությունը, որը ոտնահարում է խաղաղ բնակչության իրավունքներ, այսպեսի մի հայտարարություն, որոշ փորձագետներ ասին, որ մեր ներկայացված փաստաթուղթը պետք է առավել լավ մշակվել, լրամշակվել, ինչ առաջարկներ ունեք դուք։ Համաձայն եմ, ես խոսել եմ այսօր շատ լուրջ մասնագետի հետ եւ ես համաձայն եմ, որ դա իրոք անհրաժեշտ է շատ լուրջ մոտենալ այդ հարցին։ Եվ ինչու ոչ նաև նախորդ իշխանությունների հայտնի, մասնագետներին, պրոֆեսիոնալներին պետք է ներգրավել, այնտեղ Տիկին Գյուլումյանի անունն է շոշափվում։ Եղբայր, այսօր պետք է բոլորը հավաքվեն եւ խելքի տալով անեն այն, ինչ որ անհրաժեշտ է մեր երկրին, մեր ժողովրդի անվտանգությունը ապահովելու համար։ Ունի իշխանությունը։ Հիմա չգիտեմ, ունի թե չունի, պարտավոր է ունենալ։ Ինչ վերաբերում է հայտարարությանը, հետեւյալն էր, որ պետք է հաշվի առնել որ մենք ունեինք գերատեսչությունների միջև, պաշտպանության երկու նախարարությունների միջև Վազգեն Սարգսյան, Սեյրան Օհանյան այն ժամանակվա։ Մենք ունեինք պայմանագրային արդեն հարաբերություններ, որի հիման վրա մենք ձևավորել ենք այն մասնակցությունը, որը ունենք Արցախում։ Այսինքն մեր զորքերը այդպես պատահական չեն այնտեղ կանգնած։ Մենք այդ իրավունքը ձեռք ենք բերել։ Մյուս կողմից իհարկե պետք է հասկանալ, որ միայն կոչ անելով եւ ընդհանրապես հիմա տեսեք բոլորը հորդորներ են անում, որ իբր թե վերացրեք, կանգնեք, մի կռվեք եւ այլ։ Դրա ժամանակը անցել է։ Հիմա կամ գործողություններ են լինելու, սանկցիաներ է պետք, որպեսզի Թուրքիան հասկանա, որ իր դեմ է դուրս գալիս շատ մեծ ուրեմն երկրների մի շարք, սա շատ կարևոր հանգամանք է։ Մենք դա պետք է պնդենք եւ առաջարկենք։ Սանկցիաներ են պետք, որպեսզի Թուրքիային սանձազերծեն եւ նույնը պետք է արվի Ադրբեջանի համար։ Եթե մենք այս ուղղությամբ
կարողանանք ճիշտ օգտագործենք մեր լոբինգը, որը կա աշխարհով Եվ ասենք, ասեմ, մենք խոսում ենք ցեղասպանության մասին, բայց ոչ մի փաստ չենք բերել այդ նյութի մեջ նաև պիտի դա հաստատի, որ ցեղասպանական գործողությունները հիմա Հայաստանում, Արցախում հայի նկատմամբ Եվ նաև Բաքուն, Սումգայիթը, Դուք եք համաձայն, որ դա պիտի ընդգծված լինի դրա մեջ։ Իհարկե, դա շատ կարևոր խնդիր է։ Եվ դրա համար անհրաժեշտ է այսօր համակարգել այսօրվա մեր գործողությունները։ Ես ձեր եթերում ասեցի մի անգամ, որ արդեն այս պահին 3-4 օրը, որ պաշտպանության կոմիտե է պետք ստեղծել, որպեսզի մենք հիմա հավաքվենք, բոլորս խելքի տանք, 14 կուսակցություններով մենք 2 հայտարարություն ընդունեցինք։ Հո դրանով չվնասեցինք մեր պետության ուրեմն շահերին։ Հակառակը մենք նպաստում ենք դրան։ Հիմա պետք է շարունակել այդ խորհրդակցությունը։ Հիմա ռազմաքաղաքական էլիտան նաև Արցախում է, մենք տեսնում ենք, հա, եւ երկրորդ նախագահն է, Սեյրան Օհանյանն է, Խաչատուրովն է եւ այլն, այսպես բոլորը այնտեղ են։ Կարգավիճակի հարցը պետք է քննարկվի ազգային ժողովում եւ ես կարծում եմ, որ դա շատ ճիշտ կլինի, այս պահին մենք քննարկենք դա։ Եվ կարողանանք ճիշտ լուծում գտնենք։ Տարբերակներից մեկը պետք է ընտրվի եւ մենք այո, պարտավոր ենք ճանաչել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության որևէ ճիշտ կարգավիճակը, որը բխում է մեր շահերից։ Շնորհակալություն, այսօր իմ հյուրն էր Դեմոկրատական կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։